Մի հատ հարց ունեմ։ Ուրեմն իմ թոռնիկս ծառայում է։ Հիմա ես կոնկրետ մենակ իմ թոռնիկի մասին չի իմ մտահոգությունը, մեր ընդհանուր երկրի երեխեքի մասին է, որ դուք անընդհատ ասում եք պատերազմ ա լինելու, եթե ինձ չընտրեք։ Ես լսել եմ։ Շատ մեծ մտավախություն կա իմ մեջ ու ես տառապում եմ դրանով։ Պետք չի տառապել, որովհետև հիմա կարող է ես ընտրում եմ ձեզ, բայց մեծամասնությունը չի ընտրում։ Ես ուրեմն պետք է մտածեմ, որ ահա մեր վարչապետին չընտրեցին։ Տեսեք, ես ինչ եմ ասում, ես ինչ եմ ասում։ Ասեք։ Ես ասում եմ, որ այն ձեզ հայտնի քաղաքական ուժերը, ես հետևում եմ իրանք ինչ են ասում, իրանք բոլորը հանդես են գալիս խաղաղության վերաբանակցելու, վերանայելու օգտին։ Դա շատ վտանգավոր Մարդկանց ահու սարսափի մեջ եք պահում։ Չէ, մենք ահու սարսափի մեջ։ Մենք ընդհակառակը, մենք ընդհակառակը ժողովրդին ասում ենք, որ խաղաղություն ենք հաստատել, խաղաղությունը հաստատված է եւ բոլորին կոչ ենք անում, որ խաղաղությանը տեր կանգնենք։ Խաղաղությանը խոսելուց փաստացի ոչ մեկ չի ասում, փաստացի այդ խաղաղությունը հաստատված է։ Ես եմ ասում։ Ես ասում եմ հաստատված է։ Ես 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում այդ թղթերը ստորագրել ենք, ես վերադարձել եմ եւ 2025 թվականի օգոստոսի 18-ին ուղերձով դիմել եմ ժողովրդին, ձեզ, եւ ասել եմ, որ խաղաղությունը հաստատված է։ Ես եմ լսել ձեր ասածը, որ եթե ես չլինեմ, սեպտեմբերին մեծ պատերազմ ա սպասվում։ Ես ասում ոչ թե ես չլինեմ, այլ եթե այդ ուժերը գան իշխանության, այո, ես կրկնում եմ, որ դա իմ կանխատեսումն է եւ համոզմունքն է։ Ուրեմն դուք համոզված եք։ Այ որ համոզված չլինեմ, չեմ ասի։ Դե դրա համար ժողովրդին ասում եմ, տեր կանգնեք խաղաղությանը, պետք չի լարվել։ Ես համոզված եմ, որ մեր ժողովրդի մեծամասնությունը հունիսի 7-ին կգնա, տեր կկանգնի խաղաղությանը, եւ մենք այդ խաղաղությունը ավելի Հիմա ես հույսս ուզում եմ ձեր վրա դնեմ, ոչ թե ժողովրդի։ Չէ, բա ես առանց ժողովրդի ինչ կարամ անեմ։ Հա, ժողովուրդն է ձեր կողմը։ Բա վերջ։ Դուք պետք է ինձ անեք, որ ժողովուրդը ձեզ ընտրի։ Դե ես շատ մեծ մտահոգություն ունեմ։ Ես մենակ իմ թոռան մասին չեմ մտածում։ Բոլորն էլ մեր երեխեքն Դրա համար մենք բոլորս իրար հետ պետքա տեր կանգնենք խաղաղությանը։ Եվ էս էլ մեր խաղաղության սիմվոլն է։ Նվիրեմ մի հատ ձեզ։ Վայ, չեմ ուզում։ Ինչի՞։ Չեմ ուզում։ Ես կսպասեմ, կսպասեմ ու ես ուզում եմ, որ անձամբ այս ընտրություններից հետո ես ձեզ տեսնեմ։ Այդ ուղղակի իմ խնդրանքը կլինի։ Հիմա դուք քվեարկելու եք մեր օգտին, թե չէ։ Թողեք ինձ։ Հա, թողեմ։ Ես ընտրությունները ցույց կտամ։ Ես ոնց հետո ընտրություններից հետո ես ձեզ ոնց տեսնեմ։ Չգիտեմ։ Իրավունք չունեմ։ Հիմա տեսնում եք։ Հիմա տեսնում Իրավունք ունեք։ Իրավունք ունեք։ Դե ուրեմն եթե հիմա իրավունք փաստացի տվել եք բոլորիս։ Ես 5, ես 7 տարի անընդհատ ավտոբուս եմ նստում, մետրո եմ նստում, Դե ես գյուղ եմ կոնկրետ գնում, հիմա եմ քաղաք եմ տեսնում գնում։ ձեզ, իմացել եմ, եկել եմ ձեզ տեսնելու։ Դե հետո էլ կիմանաք, կգաք։ Շատ Էս վերցրեք։ Կուզեի, որ Էս դուք վերցրեք։ նորից գայիք այս մեր տերիտորիան, հատկապես Բանգլադեշ, ու մի քիչ հսկողությունը շատացնեիք։ Ինչի վրա պետք հսկողություն։ Ամեն ինչի, տեսնեիք ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում, ասեք։ Չգիտեմ, դուք մեզանից Ինձ լավ գիտեք։ Չէ, անկեղծ։ Հիմա կոնկրետ ինձ այս բանակի, այս Ասեք, վարչապետի պատերազմի, այդ տենց հարցերն է ինձ առաջնահերթ։ Բոլորիս։ Խաղաղության։ Այո, խաղաղությունը։ Տեսեք, ես, Որովհետև տեսեք, երիք ա մեր ես ինչ, երեխեքը զոհվել։ ինչա, այս գլխարկի վրա ինչ ա գրած։ Այն ժամանակ էլ էր գրված։ Չէ, հիմա գրված է, հիմա գրված է, հիմնավորված է գրված, ոնց որ հաստաթղթով։ հավատք չունենամ։ Գիտեք Ոչ ինչ։ մեկի նկատմամբ հավատք Ձեր չունենամ։ Ընտրությունը ձերն է, ընտրությունը ձերն է։ Մտածեք եւ կատարեք ձեր։ Պարոն վարչապետ,